Ինձ հաճախ են մարդիկ մեղադրում ավելորդ հոռետեսության մեջ, հուսալքության քարոզի մեջ։ Ես սա հաշվի առնելով այսօր ուզում եմ իմ լավատեսությամբ ձեր հետ կիսվել։ Տեսեք ինչ տեղի ունեցավ վերջին 2 օրվա ընթացքում։ Ես հրապարակեցի այն ասեկոսեները, այն օդում կախված լուրերը, այն եթե թույլ տաք հերյուրանքները, ըստ որոնց Աննա Հակոբյանի քավորությամբ 88 սուպերմարկետները չարաշահելով պետական լծակները, մասնավորապես պետական եկամուտների կոմիտեի լծակները Հայաստանի ամբողջ տարածքով մեկ խլում են բիզնեսներ, տարածքներ ընդլայնելու համար սեփական ցանցը։ Այս խոսակցությունները ամենուր են, բոլոր քաղաքներում կան։ Հակոբյան Աննան որոշեց հերքել այս տեղեկությունը։ Հերկելուց հետո ես հրապարակեցի ընդամենը մի քանի նամակ այն հարյուրավոր նամակներից, որոնք ինձ ուղարկել էին մեր քաղաքացիները, որտեղ նշում էին կոնկրետ հասցեները, կոնկրետ դրվագները եւ նույնիսկ կոնկրետ տուգանքների չափերը, որ ՊԵԿ-ը գրել է տնտեսվարող սուբյեկտների վրա, որպեսզի նրանք իրենց տարածքներից հրաժարվեն։ Սրան հետևեց Տիկին Հակոբյանի եւս մեկ Facebook-յան post, որտեղ նա հորդորեց դատախազությանը զբաղվել այս տեղեկությամբ եւ կոչ արեց ժողովրդին դատախազության հետ եւ իրավապահ մարմինների հետ համագործակցել։ Այս կոչից րոպեներ անց դատախազությունը արդեն տարածեց տեղեկություն, երբ պնդեց, որ զբաղվելու է այս տեղեկությամբ, այս հերհյուրանքներով եւ նույնպես կոչ արեց ժողովրդին, որպեսզի նրանք համագործակցեն իրավապահների հետ այս առեղծվածը բացահայտելու համար։ Անկեղծ ասած, ես վստահ չեմ, որ ժողովուրդը ըմբռնումով կմոտենա եւ կորոշի կիսվել իր տրամադրության տակ գտնվող ինֆորմացիայով, այդ թվում նաեւ որովհետեւ սեփական փորձն է ինձ դա հուշում, բանը նրանում է, որ նոյեմբերի 9-ին մոտ 1 ամիս առաջ այս տնակը, որտեղ ես նստած էի, թիրախ դարձավ դիպուկահարի։ 7.62 տրամաչափի գնդակը, ծակելով մոտ 1 մմ ժեշտը, իզոլյացիան եւ գիպսակարտոնը հայտնվեց այս տարածքում։ Տարածք, որտեղ դրանից մի քանի րոպե առաջ ես էի գտնվում, իսկ բուն գնդակոծության ժամանակ մեկ այլ անձնավորություն էր։ Մենք բնական է միանգամից դիմեցինք իրավապահներին, հույս ունենալով, որ կգան վերլուծություններ կանեն, էքսպերտիզա, կրիմինալիստիկա, ֆորենզիկա եւ նմանատիպ բարդ բառակապակցություններից բաղկացած գործողություններով կփորձեն պարզել ով ա եղել, խի ա եղել, երբ ա եղել։ Ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ դեպքից անցել է 1 ամիս եւ տեղի է ունեցել ոչ մի բան։ Միգուցե պատճառը նրանում է, որ տվյալ դեպքը Հակոբյան Աննայի ուշադրության ռադարի վրա չէր հայտնվել, չգիտեմ, կարող է այլ պատճառներ կան։ Այս եւ նմանատիպ բազմաթիվ դեպքեր ինձ հուշում են, որ ժողովուրդը դժվար իհարկե կիսվի իր ինֆորմացիայով, ասեմ ավելին, ըստ ամենայնի դատախազության այս հաղորդումը տեսնելով նրանք էլ ավելի քիչ հակված կլինեն հրապարակել համապատասխան տեղեկությունները, բայց ես համենայն դեպս փորձեմ լավատեսորեն տրամադրվեմ այս process-ի նկատմամբ։ Ողջունում եմ։ Ես ողջունում եմ Հակոբյան Աննայի ներգրավվածությունը իր հերքումները։ Նաև խորհրդի կարգով խոնարհաբար կուզենայի իրեն հուշել, որ լավ կլինի, որ նա հերքի նաև այն տեղեկությունները, ըստ որի Քաջարյանի կոմբինատի ուրեմն հանքահունքային նյութի բեռնափոխադրման մոնոպոլիան իրան է պատկանում, դրա մասին խոսում է ոչ Քաջարյանը, ոչ միայն Քաջարյանը, Սյունիքի մարզում առհասարակ նման զազրելի ասեկոսեներ են տարածվում։